նա ոչ թե վիրավորվել է, այլ գտնում է, որ ես իրեն զրպարտել եմ, Նիկոլ Փաշինյանը, եւ հայց է ներկայացրել պահանջով, որպեսզի ես իմ Facebook-յան էջում հայտարարություն տարածեմ, որ ես նման բաներ չեմ ասել, եւ դրա դիմաց նաեւ բարոյականասի հատուցում է պահանջում։ Միլիոնից ավել դրամ է ցանկանում ինձանից ստանալ, բայց ուշագրավ այն է, որ երբ նա աղաղակում է, թե իբրև պետք է ամեն մի կոպեկի հետևից գնա, որը չարաշահումով ինչ-որ մի անձ յուրացրել է կամ ինչ-որ մի պաշտոնյա է յուրացրել, պարզվում է այդ հայցից և կից փաստաթղթերից, որ այդ հայցի պետական տուրքը իր փոխարեն, Նիկոլ Վովայի Փաշինյանի փոխարեն, մուծել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։